Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը զեկուցում կամ թերևս ճիշտ կլինի ասել, ավետում է առաջին հարցը. Կենսաթոշակները նպաստները հունվարի 1-ից կբարձրանան։ Նվազագույն կենսաթոշակի չափը 28600 դրամ, 26500 դրամի փոխարեն, պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայող հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափերը, առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 43000 դրամ 40000-ի փոխարեն, երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 33000 դրամ 30000 դրամի փոխարեն եւ երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 30000 դրամ 27000 դրամի փոխարեն։ Նախագծով առաջարկվում է բարձրացնել նաեւ ծերության հաշմանդամության եւ կերակրողին կորցնելու դեպքերում նպաստերի չափերը, դրանք սահմանելով 28600 դրամ 26500-ի փոխարեն, իսկ հաշմանդամ երեխա ճանաչված անձի համար 37000 դրամ 26500 դրամի փոխարեն։ Իհարկե մենք երջանիկ չենք այն չափերից, որոնցով հիմա բարձրացնում ենք կենսաթոշակները, նվազագույն թոշակը, բայց նաև ուզում եմ ասել, որ տեսեք, երբ որ եղած բազայի վրա ենք նայում, ինքը տոկոսային բավականին շոշափելի աճ է։ Կենսաթոշակների բարձրացումը վարչապետի բնորոշմամբ դարակազմիկ չէ, բայց որպես դարակազմիկ բարձրացում Նիկոլ Փաշինյանը նշում է գիտության ոլորտի աշխատողների աշխատավարձերի եւ ընդհանրապես ոլորտին հատկացվող ֆինանսավորման ավելացման չափը։ Ինչ կապ ունի մի թեման մյուսի հետ։ Մենք հույս ունենք, որ կրթության եւ գիտության տեխնոլոգիաների ոլորտում մեր արած ներդրումները ի վերջո շղթայորեն բերելու են այնպիսի էֆեկտի, որտեղ մենք հնարավորություն ունենանք ավելի գործունակ եւ էֆեկտիվ սոցիալական ապահովության համակարգ ունենալ։ Նարեկ Մկրտչյանը հիշեցնում է, այսօրվա չզեկուցվող հարցերից մեկն էլ վերաբերում է մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստի բարձրացմանը 2100 դրամով, այն կկազմի 28600 դրամ։ Գյուղական բնակավայրերում ապրող ծնողի դեպքում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը սահմանվում է 57200 դրամ։ Հիշեցնում է նաև ի դեպ, որ մինչև 6 տարեկան երրորդ և հաջորդ բոլոր երեխաների խնամքի համար 2022-ի հունվարից կվճարվի 50000-ական դրամ։ Սոցիալական այս եւ էլի մի քանի ծրագրերի շնորհիվ, ասում է նախարարը, ընտանիքներում 3 եւ ավելի երեխաների ծնունդները ավելացել են։ Օրակարգի մյուս հարցը եւս բյուջեյում վերաբաշխումների մասին է։ Եվ այսպես, կորոնավիրուսի դեմ պայքարի առաջին միջոցառման համար հատկացնում ենք 2,146,000,000 դրամ։ Նաև 2,7 միլիարդ դրամ գյուղատնտեսական 456 միավոր տեխնիկա ձեռք բերելու համար, 22,756 ֆերմերային տնտեսություն ստացել է 45 միլիարդ դրամի գյուղատնտեսական արտոնյալ վարկ, Վահան Քերոբյանը ևս երկու տեղեկություն է տալիս գյուղատնտեսությունից, մեկը լավ, մյուսը ոչ այնքան։ Տարին սակավաճյուր էր եւ բարդ, այնքան էլ լավ արդյունքներ չեն արձանագրվել։ Հիմա լավ տեղեկությունը։ Այս տարի մենք ունենք ռեկորդային թվով առաջնային գյուղմթերքի արտահանում, 200000 հեկտարը գերազանցել ենք, ասեմ, որ անցած եւ նախանցած տարիներին եղել է 140000 հեկտար, 2000 տոննան են գերազանցել, 140000 տոննայի կարգի է եղել։ 2021 թվականն ամփոփող վերջին նիստերից մեկն էր, օրակարգում մոտ 6 տասնյակ հարց կար, զեկուցվող էր միայն 2-ը։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։